Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումը Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրություն հայտարարելու մասին։ Հաշվի առնելով աշխարհում եւ Հայաստանի Հանրապետությունում նոր կորոնավիրուսային հիվանդության այսուհետ վարակ տարածման դեպքերը եւ այդ վարակը առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարի 2020 թվականի մարտի 13-ի հայտարարության որպես պանդեմիա որակելու հանգամանքը, հիմք ընդունելով այն, որ Հայաստանի Հանրապետությունում, առավելապես Հայաստանի Հանրապետության Էջմիածին քաղաքում վարակի տարածման հետևանքով համաճարակային իրադրությունը, որպես համաճարակի հետևանքով առաջացած արտակարգ իրավիճակ, սպառնում է բնակչության կյանքին եւ առողջությանը եւ կարող է հանգեցնել անձանց կենսագործունեության բնականոն պայմանների խախտման, ելնելով նման արտակարգ իրավիճակում մարդկանց կյանքի եւ առողջության ապահովման գերակայության սկզբունքից, ինչպես նաեւ համաճարակի կանխարգելման, համաճարակային իրադրության պայմաններում բնակչության պաշտպանության, բնակչության առողջության պահպանման եւ առողջական վիճակի բարելավման նպատակով սանիտարական կանխարգելիչ, կարանտինային հատուկ միջոցառումների, վարակի տարածումը կանխելու եւ վերացնելու հատուկ պայմաններ եւ ռեժիմ սահմանելու, ինչպես նաեւ բնակչության պաշտպանության կանխարգելիչ այլ աշխատանքների եւ միջոցառումների ժամանակին պատշաճ օպերատիվ արդյունավետ կազմակերպման եւ իրականացման անհրաժեշտությունից, հաշվի առնելով, որ վարակի տարածմանը էականորեն նպաստում կամ կարող են նպաստել, իսկ կանխարգելմանը խոչընդոտել այլ, այդ թվում վարակված բնակչության բարձր ցուցանիշներ ունեցող երկրներից պոտենցիալ վարակակիր անձանց Հայաստանի Հանրապետությունը մուտք գործելու, Հայաստանի Հանրապետության տարածքում անձանց ազատ տեղաշարժվելու, հանրային միջոցառումներին մասնակցելու, համապատասխան կանխարգելիչ միջոցառումներին չանցնելու եւ համապատասխան ախտանիշների առկայության դեպքում բժշկական զնություն չանցնելու հանգամանքները, հիմք ընդունելով այն, որ ծամանության 123-րդ հոդվածը կառավարությանը լիազորում է երկրում արտակարգ դրություն հայտարարել ծամանդրական կարգին սպառնացող անմիջական վտանգի դեպքում, եւ այն, որ վարակի տարածումը զանգվածաբար սպառնում է մարդկանց կյանքին ու առողջությանը, եւ նման արտակարգ իրավիճակը կարող է անմիջական սպառնալիք հանդիսանալ սահմանադրական կարգի համար, վտանգելով սահմանադրական կարգի սահմանության հոդված առաջինով սահմանված սոցիալական պետության բաղադրիչը եւ հաշվի առնելով սահմանության հոդված 3-ով սահմանված մարդու որպես բարձրագույն արժեք հանդիսանալու սահմանադրական կարգավիճակը, ինչը պետությանը պարտավորեցնում է միջոցներ ձեռնարկել անձանց կյանքի ու առողջության պաշտպանության համար, նկատի ունենալով այն, որ վարակի տարածման սահմանների եւ դրանով վարակված անձանց թվի ավելացման պայմաններում համապատասխան կանխարգելիչ աշխատանքների եւ միջոցառումների իրականացումը եւ դրանց արդյունքում անձանց կյանքի եւ առողջության պաշտպանությունը հնարավոր չի լինի ապահովել առանց Հայաստանի Հանրապետության սահմանությամբ երաշխավորված մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների եւ ազատությունների սահմանափակման, մասնավորապես անձնական ազատության հոդված 27, ազատ տեղաշարժվելու իրավունքի հոդված 40, հավաքների ազատության հոդված 44, սեփականության իրավունքի հոդված 60 եւ արտակարգ դրության ժամանակ սահմանությամբ սահմանափակման ենթակա այլ իրավունքները եւ ազատությունները, իրավիճակի պահանջով եւ օրենքով սահմանված կարգով ժամանակավորապես կասեցնելու կամ լրացուցիչ սահմանափակումների ենթարկելու եւ ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության սահմանության 76-րդ հոդվածով, 123-րդ հոդվածի առաջին մասով եւ արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքի առաջին, 3-րդ եւ 4-րդ հոդվածներով 8-րդ հոդվածը լրացնել Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է։ Այստեղ տեխնիկական խնդիր կար, կշտկենք։ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում 2020 թվականի մարտի 16-ից ժամը 17:00-ից սկսած մինչև 2020 թվականի ապրիլի 16-ը ժամը 9:00-ին ներառյալ ժամկետով հայտարարել արտակարգ դրություն։ Արտակարգ դրության իրավական ռեժիմն ապահովող ուժերի եւ միջոցների միասնական ղեկավարումն իրականացնելու նպատակով ստեղծել պարետատուն։ Պարետատան ղեկավարման համար պարետ նշանակել փոխվարչապետ Տիգրան Ավինյանին։ Պարետատան կազմում ընդգրկվում են Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավարը, Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների, առողջապահության, ֆինանսների, էկոնոմիկայի, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարները, Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետը, ազգային անվտանգության ծառայության տնօրենը, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեսչական մարմինների համակարգման գրասենյակի ղեկավարը, Հայաստանի Հանրապետության առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի եւ սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ղեկավարները։ Պարետատան անհատական կազմը հաստատում է պարետը։
Պարետատան աշխատանքների սպասարկումը ապավում է վարչապետի աշխատակազմը եւ փոխվարչապետ Տիգրան Ավինյանի գրասենյակը։ Պարետի հրավերով պարետատան աշխատանքներին կարող են մասնակցել պետական եւ ինքնավար մարմինների, կազմակերպությունների, վարչապետի աշխատակազմի ներկայացուցիչները, նախարարության ենթակա մարմինների ղեկավարները, Հայաստանի Հանրապետության մարզպետները, համայնքի ղեկավարները։ Պարետի ցուցումները պարտադիր են պարետատան կազմի, պետական կառավարման համակարգի մարմինների ղեկավարների եւ ներկայացուցիչների, ինչպես նաեւ արտակարգ դրության իրավական ռեժիմն ապահովելու նպատակով օգտագործվող ոստիկանության, ազգային անվտանգության ղեկավարների եւ ներկայացուցիչների համար։ Սահմանել արտակարգ դրության ժամանակ կիրառվող միջոցառումները եւ իրավունքների ու ազատությունների ժամանակավոր սահմանափակումները, արտակարգ դրության իրավական ռեժիմն ապահովող միջոցների եւ ուժերի գործադրման շրջանակները համաձայն առաջին հավելվածի։ Սահմանել, որ արտակարգ դրության շրջանակներում կիրառվող միջոցառումները եւ իրավունքների ու ազատությունների ժամանակավոր սահմանափակումները, հաշվի առնելով համաչափության սկզբունքը, կիրառվում են Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում կամ պարետատան կողմից որոշված տարածքների սահմաններում։ Արտակարգ դրության շրջանակներում կիրառվող միջոցառումների իրականացման եւ իրավունքների ու ազատությունների ժամանակավոր սահմանափակումների կիրառումն ապահովելու համար Պարետի ցուցումով կարող են ներգրավել արտակարգ դրության իրավական ռեժիմն ապահովող ոստիկանության, ազգային անվտանգության պետական լիազոր մարմինների ուժերն ու միջոցները։ Սույն որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից։ Հավելված 1-ը վերնագրված է 2020 թվականի մարտի 16-ին Հայաստանի Հանրապետությունում հայտարարված արտակարգ դրության ժամանակ կիրառվող միջոցառումները, իրավունքներն ու ազատությունների ժամանակավոր իրավունքների ու ազատությունների ժամանակավոր սահմանափակումները, արտակարգ դրության իրավական ռեժիմն ապահովող միջոցները։ Առաջին գլուխը անձանց ազատ տեղաշարժվելու իրավունքի եւ տրանսպորտային միջոցների տեղաշարժման սահմանափակումներ, տեղաշարժման հատուկ ռեժիմ, զննումներ։ Հայաստանի Հանրապետության պետական սահմանի բոլոր անցակետերում սահմանվում է անձանց տրանսպորտային միջոցների մուտքի, ելքի, բեռների, այլ գույքի, կենթանիների տեղափոխման, անձանց ու տրանսպորտային միջոցների գտնվելու եւ տեղաշարժվելու հատուկ կարգ, սույն հավելվածի համաձայն։ Անցակետով թույլատրվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մուտքը Հայաստանի Հանրապետության տարածք։ Անցակետով արգելվում է այն անձանց մուտքը Հայաստանի Հանրապետության տարածք, որոնք Հայաստանի Հանրապետության տարածք են մուտք գործում առողջապահության նախարարի հրահանգով սահմանված համաճարակաբանական լարված իրավիճակ ունեցող երկրների տարածքների ցանկում ներառված երկրներից տարածքներից, բացառությամբ դիվանագիտական ներկայացությունների, հյուպատոսական հիմնարկների եւ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների, այն դեպքերի, երբ պարետի որոշմամբ հաշվի առնելով այդ երկրներում տարածքներում համաճարակային իրադրության իրավիճակը, թույլատրվում է սույն կետով նախատեսված երկրների տարածքների ցանկում ներառված երկրներից տարածքներից անձանց մուտք գործելը պարետի որոշմամբ այլ առանձնահատուկ դեպքերի։ Ցամաքային սահմանի անցակետերով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ելքը արգելվում է, եթե այլ բան նախատեսված չէ սույն հավելվածով։ Սույն գլխի 2-րդ եւ 3-րդ կետերով նախատեսված սահմանափակումները չեն տարածվում այն անձանց նկատմամբ, որոնք արտակարգ դրություն հայտարելու պահին վերադառնում են Հայաստանի Հանրապետություն, նրանց Հայաստանի Հանրապետության տարածք միջև 17/03/2020 թվականը մուտք գործելու պայմանով։ Անցակետով անձանց Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործելուց հետո անհապաղ կատարվում է հատուկ զննության վարակի ախտանիշների բացահայտման նպատակով, ախտանիշների առկայության դեպքում իրականացվում է հոսպիտալացում, մեկուսացում, ինքնամեկուսացում եւ կամ այլ սահմանափակող միջոցառումներ։ Անցակետով անձանց Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործելուց հետո բժշկական զննություն անցնելուց, հոսպիտալացումից, մեկուսացումից, ինքնամեկուսացումից եւ կամ այլ սահմանափակող միջոցառումներից հրաժարվելու դեպքում անձին կարող են ժամանակավորապես մեկուսացվել պարետի կողմից սահմանված համապատասխան վայրերում հետազոտման, բուժման եւ վարակի տարածումը կանխելու նպատակով։ Առողջապահության նախարարի հրահանգով սահմանված համաճարաբանական լարված իրավիճակ ունեցող երկրների ցանկից ժամանած անձինք պետք է տեղափոխվեն հատուկ նախատեսված կարանտինային վայրեր կամ նրանց կարող է հրահանգվել անցնել ինքնամեկուսացման։ Ինքնամեկուսացումը հիվանդի կամ հիվանդի հետ շփված անձանց կոնտակտավորների առանձնացումն է իր մշտական բնակության կամ իր նախընտրության մեկ այլ վայրում այլ անձանց հետ շփում անմիջական շփումը սահմանափակելու եւ վարակի տարածումը կանխելու նպատակով։ Պարետի ցուցումով Հայաստանի Հանրապետության համապատասխան համայնքի համայնքների վարչական սահմաններում կարող են կիրառվել հետևյալ սահմանափակումները.
Համայնքի վարչական սահման մուտք գործելու եւ վարչական սահմաններից ելք կատարելու հատուկ ռեժիմ, բացառությամբ առաջին անհրաժեշտության ապրանքների, պարագաների, սննդամթերքի, դեղորայքի, վառելիքի մատակարարման դեպքերի, ինչպես նաեւ պարետի ցուցումով արտակարգ դրություն հայտարարելու համար հիմ ծառայած հանգամանքների վերացման եւ այլ հրատապ հարցեր լուծելու անհրաժեշտությունից ելնելով կատարվող մուտքերի ու ելքերի։ Անձանց մեկուսացում, ինքնամեկուսացում իրենց մշտական բնակության կամ գտնվելու վայրում կամ իրենց նախընտրության մեկ այլ վայրում, ազատ տեղաշարժի նորմավորում եւ նրանց նկատմամբ անհրաժեշտ հսկողության իրականացում։ Սանիտարա հիգիենիկ եւ հակահամաճարակային միջոցառումների իրականացում անձանց մշտական բնակության կամ գտնվելու վայրում։ Անձանց մոտ վարակի առկայության կասկածի կամ դրա հայտնաբերման դեպքում անձանց տեղափոխում հատուկ նախատեսված կարանտինային վայրեր կամ բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնող կազմակերպություններ, տրանսպորտային միջոցների զննում, դրանց մուտքի եւ ելքի արգելք, համապատասխան համայնքի վարչական սահման մուտք գործելու եւ տարածքից դուրս գալու հատուկ ռեժիմից բխող միջոցառումների իրականացումն ապահովում է Հայաստանի Հանրապետության ոստիկանության համապատասխան ստորաբաժանումները, Հայաստանի Հանրապետության առողջապահության արտակարգ իրավիճակների նախարարությունների, առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի, սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի, մարզպետարանի եւ համայնքապետարանի ներկայացուցիչները, իսկ պարետի ցուցումով նաեւ պետական կառավարման համակարգի այլ մարմիններ։ Հատուկ ռեժիմի իրականացումն ապահովելու համար կարող են տեղադրվել հատուկ անցակետեր եւ զննման կետեր։ Անցակետերում եւ զննման կետերում բժշկական հսկողությունն ու զննությունը կարող են իրականացվել բժշկական օգնության եւ սպասարկում իրականացնող անձանց, բուժանձնակազմի, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության, առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի, սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի եւ պետական կառավարման համակարգի այլ մարմինների ներկայացուցիչների կողմից։ Անցակետերում եւ զննման կետերում անվտանգության եւ ռեժիմի պահպանությունն ապահովում է ոստիկանությունը։ Երկրորդ գլուխը անձանց սեփականության իրավունքի սահմանափակումներ։ Ֆիզիկական եւ իրավաբանական անձանց գույքը, ներառյալ դեղերը, բժշկական պարագաները եւ այլ միջոցները պարետի կողմից սահմանված դեպքերում եւ կարգով կարող են օգտագործվել արտակարգ դրության իրավական ռեժիմի ապահովման նպատակով, որոնք իրավունք ունեն ստանալու համարժեք փոխհատուցում Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանված կարգով։ Երրորդ գլուխը սահմանափակումներ քրեակատարողական հիմնարկներում եւ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասերում։ Իրականում վերնագիրը նեղաընտրված ավելի լայն կարգավորումներ են նաեւ այլ փակ հաստատությունների համար։ Քրեակատարողական հիմնարկներում եւ ձերբակալվածների պահման պահելու վայրերում արգելվում են հանձնուկներ, ծանրոցներ եւ փաթեթներ ստանալը եւ ուղարկելը, տեսակցություններ ունենալը, բացառությամբ տեսազանգից օգտվելու դեպքերի, կրոնական ծեսերի կազմակերպումը եւ դրանց մասնակցելը։ Քրեակատարողական հիմնարկներում եւ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասերում քրեակատարողական հիմնարկի առաջարկությամբ եւ պարետի ցուցումով համապատասխանաբար կարող են սահմանափակվել կամ արգելվել զբոսանքները, քրեակատարողական հիմնարկի տարածքի սահմաններում եւ դրանից դուրս գտնվելը, այդ թվում կարճաժամկետ մեկնելը, տարածքի սահմաններում տեղաշարժվելը, կալանավորված անձանց եւ դատապարտյալների կրթություն ստանալու իրավունքը, կալանավորված անձանց եւ դատապարտյալների աշխատանքով զբաղվելը, շարքային եւ սպայական կազմերի պարտադիր զինծառայողների արձակուրդը, պարետի ցուցումով այլ գործունեություն, տարեցների սոցիալական ծառայություններ տրամադրող երեխաների խնամքն ու պաշտպանությունը իրականացնող հաստատություններում եւ հոգեբուժական կազմակերպություններում արգելվում է հանձնուկներ, ծանրոցներ եւ փաթեթներ ստանալը եւ ուղարկելը, տեսակցություններ ունենալը, բացառությամբ տեսազանգից օգտվելու դեպքերի։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասերում արգելվում են հանձնուկներ, ծանրոցներ եւ փաթեթներ ստանալը եւ ուղարկելը, տեսակցություններ ունենալը, բացառությամբ տեսազանգից օգտվելու դեպքերի, շարքային եւ կրտսեր ենթասպայական կազմերի պարտադիր զինծառայողների արձակուրդը, պարետի ցուցումով այլ գործունեություն։ Սույն գրքի 8-ից 10-րդ կետերով սահմանված սահմանափակումները չեն տարածվում օրենսդրությամբ սահմանված իրենց լիազորությունների եւ գործառույթների իրականացման կապակցությամբ իրավասու անձանց եւ մարմինների, ներառյալ բայց չսահմանափակվելով մարդու իրավունքների պաշտպանի եւ նրա իրավասու ներկայացուցիչի, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների, դիտորդական խմբերի, փաստաբանների կողմից համապատասխան վայրեր կատարվող այցելությունների նկատմամբ։ Գլուխ 4. Հավաքներ կամ հանրային միջոցառումներ իրականացնելու սահմանափակումներ եւ արգելքներ։ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում արգելվում է հավաքների եւ գործադուլների կազմակերպումը, անցկացումը եւ դրանց մասնակցելը։ Հայաստանի Հանրապետության տարածքում արգելվում է հանրային միջոցառումների կազմակերպումը, անցկացումը եւ դրանց մասնակցությունը։ Սույն կետի իմաստով հանրային միջոցառումներ են 20 եւ ավելի անձանց մասնակցությամբ անցկացվող հետեւյալ միջոցառումները։
կրոնական ծիսական միջոցառումները, համերգները, ցուցահանդեսները, ցուցադրությունները, թատերական ներկայացումները եւ սպորտային, մշակութային, կրթական այլ միջոցառումները, ժամանցային միջոցառումները, տոնական եւ հիշատակի միջոցառումները, ներառյալ, բայց չսահմանափակվելով ծննդյան, տարեդարձի, հարսանյաց, նշանադրության թաղման միջոցառումները, պարետիցությունով որպես հանրային միջոցառում որակված այլ միջոցառումներ։ Գլուխ 5. Հայաստանի Հանրապետությունից ապրանքների փոխադրման սահմանափակումներ։ Պարետիցությունով Հայաստանի Հանրապետության առողջապահության եւ էկոնոմիկայի նախարարների կողմից որոշված ապրանքների ցանկում ներառված ապրանքների ներառյալ դեղերի փոխադրումը Հայաստանի Հանրապետություն եւ Հայաստանի Հանրապետությունից դուրս, այդ թվում ԵԱՏՄ երկրներ, թույլատրվում է պետական եկամուտների կոմիտեի կողմից, հիմք ընդունելով համապատասխանաբար Հայաստանի Հանրապետության առողջապահության եւ էկոնոմիկայի նախարարների գրավոր համաձայնությունը փոխադրման ենթակա ապրանքատեսակների եւ դրանց չափականակների վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության սահմանով ցամաքային եւ օթային հաղորդակցությունը այլ սահմանափակումները կարող են կիրառվել պարետի որոշմամբ։ Գլուխ 6. Տնտեսական գործունեության առանձին տեսակների ու ծառայությունների մատուցման կրթական հաստատությունների գործունեության սահմանափակումներ։ Պարետի ցուցումով համապատասխան համայնքներում արգելվում է հանրային սննդի օբյեկտների, առևտրի և զվարճանքի բազմաֆունկցիոնալ կենտրոնների գործունեությունը։ Արտակարգ դրության ողջ ընթացքում դադարեցվում է պետական, համայնքային և ոչ պետական հանրակրթական, այդ թվում նախադպրոցական, նախնական մասնագիտական արհեստագործական, միջին մասնագիտական և բարձրագույն ուսումնական հաստատություններում արտադպրոցական դաստիարակության իրականացնող մանկապատանեկան ստեղծագործական և գեղագիտական կենտրոններ, երաժշտական, նկարչական և արվեստի դպրոցներ, ակումբներ, մարզադպրոցներ, առողջարարական ճամբարներ և արտադպրոցական դաստիարակության իրականացնող այլ կազմակերպություններ։ Նշված կազմակերպություններում, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության գործող միջազգային ուսումնական հաստատություններում, ուսումնական գործընթացը բացառությամբ այն ուսումնական հաստատությունների, որոնք ունեն հեռավար ուսուցման հնարավորություն։ Բժշկական օգնություն և սպասարկման լիցենզիա ունեցող կազմակերպությունները, անկախ սեփականության ձևից, բժշկական օգնությունը և սպասարկումը իրականացնում են հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության ցուցումները։ Գլուխ 7. Զանգվածային լրատվության միջոցների առանձին հրապարակումների հաղորդումների արգելքներ։ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության տարածքներից դուրս վարակման առկա և նոր դեպքերի, անձանց առողջական վիճակի, վարակի աղբյուրների, առկա կամ հնարավոր վարակակիր անձանց հետ շփված այլ անձանց շրջանակի, զննում, վարակի թեստավորում անցնող անձանց և մեկուսացվածների քանակի, ինչպես նաև խուճապի հանգեցնող կամ խուճապային իրադրություն ստեղծելու վտանգ պարունակող տեղեկությունների վերաբերյալ հրապարակումների, տեղեկատվական նյութերի, հարցազրույցների, հաղորդումների, այսուհետ հաղորդում, հրապարակային տարածումը, փոխանցումը ներառյալ ինտերնետային կայքերում և սոցիալական ցանցերում դրանց հրապարակումների ձևով, ֆիզիկական և իրավաբանական անձանց, այդ թվում զանգվածային լրատվության միջոցների կողմից կատարվում է միայն պարետատան կողմից տրամադրված տեղեկատվությանը, այսուհետ պաշտոնական տեղեկատվություն հղում կատարելով։ Սույն կարգի 17-րդ կետերով սահմանված հաղորդումները չպետք է հակասեն պաշտոնական տեղեկատվությանը և պետք է հնարավորինս վերարտադրեն այն։ Սույն գրքով սահմանված սահմանափակումները չեն կիրառվում պետական պաշտոնատար անձանց կողմից կատարված հաղորդումների կամ նրանց հաղորդումներին կատարված հղումների նկատմամբ։ Սույն գլխով սահմանված դրույթների խախտմամբ կատարված հաղորդումները ենթակային անհապաղ վերացման այն կատարված անձանց կողմից։ Այսքաններ ավարտելով ուղղակի նշեմ, որ նշված բոլոր գործողությունները, ինչպես բխում էր տեքստից, կարող են իրականացվել Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում, կան գործողություններ, որոնք իրականացվում են Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում, և նկատի ունենալով համաչափության սկզբունքը, կան գործողություններ, որոնք պարետի ցուցումով իրականացվելու են միայն հստակ սահմանված տարածքի շրջանակներում։ Շնորհակալություն։